Փաշինյանի իշխանությունը հնարավորություն չի տա դրա, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանության համար Նիկոլ Փաշինյանի աթոռն է ամենակարևորը, ոչ միասնականությունը, ոչ Արցախը, ոչ Հայաստանը, աթոռը, փողը, իրանց թալանը, որ իրանք իրականացնում են աննախադեպ թալանը, մտել են ժողովրդի ջեբերը եւ ժողովրդից գողանում են իրանց երեխեքի ապագան։ Էս է իրականությունը։ Եթե կարային լինեին ավելի շատ դպրոցներ, չեն լինում, որովհետեւ իրանք թալանում են։ Եթե կարային լինեին ավելի շատ մանկապարտեզներ, նրանք չեն լինում, որովհետեւ թալանում են։ Եթե կարող է լինել ավելի լավ ուսում եւ կրթություն, չկա, որովհետեւ նրանք թալանում են։ Եթե կարելի էր զբաղվել թմրամիջոցների կանխարգելմամբ ավելի լավ, թմրամիջոցների տարածման կանխարգելումը կազմակերպելով ավելի լավ, դրանով չեն զբաղվում, որովհետև թալանում են։ Եթե կարելի էր երիտասարդներին զերծ պահել խաղամոլությունից, նրանց համար սարքել ավելի շատ զբաղ